Տնտեսագիտական համալսարանն այսօր դիմավորեց ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանին որպես բուհի խորհրդի նախագահ։ Մինչ նիստը սկսելը Հովիկ Աբրահամյանը չմոռացավ շնորհավորել ներկաների ամանորը։ 2013 թվականը լինելով մեզ համար նորանոր ձեռքբերումների տարի։ Համասանի նախորդ տարվա ձեռքբերումների թերացումների, ինչպես նաև նոր ծրագրերի մասին խոսեց ռեկտոր Կորյուն Աթոյանը, ընդգծելով բուհում հետազոտական կենտրոն ստեղծելու անհրաժեշտության մասին։ Փորձելու են մեծ ընդգրկվածության բոլոր ամբիոնները, դասախոսների հնարավոր, ուրեմն ավելի մեծ թվականակով մասնակցեն հետազոտական աշխատանքներին։ Դասախոսը առանց հետազոտությամբ զբաղվելու ուղղակի անձնապես էլ Հետազոտական կենտրոնի համար կտրամադրվի 100 միլիոն դրամ։ Սա իհարկե մեծ գումար չէ, բայց կարծում եմ, որ այդ 100 միլիոն դրամը վստահաբար այս տարվա համար լրիվ բավարար է։ Կորյուն Աթոյանի խոսքերով, թեև 2012 թվականին համալսարանը մի շարք ձեռքբերումներ է գրանցել, սակայն քիչ չեն նաև հրատապլուծում պահանջող խնդիրները։ Օրինակ, բուհը պարբերաբար ավելացրել է մասնագիտությունների թիվը, որի պատճառով էլ մի շարք մասնագիտությունների գծով պատրաստվում են աշխատաշուկայում պահանջարկ չունեցող կադրեր։ Մոտ 45 րոպե ռեկտորին լսելուց հետո ազգային ժողովի նախագահը խոստացավ. Ձերիս կողմից մատնանշված թերությունները ապագայում ամեն ինչ կանենք, որ մենք դրանք վերացնենք։ Նարինե Սարգսյան, Կարեն Չիլինգարյան, IPF։